Եթե շարունակվում է շատ կարևոր հարցազրույցով, շատ կարևոր թեմայի շուրջ, կիբերանվտանգություն, եւ այսօր մեր տաղավարում է կիբերանվտանգության փորձագետ Արթուր Պապյանը։ Բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Հայաստանը, կարծում եմ, դա բոլորին է հայտնի, գտնվում է հիբրիդային պատերազմների փուլում, հիբրիդային պատերազմի թիրախ է, կան մի քանի երկրներ, որոնք վարում են Հայաստանի նկատմամբ հիբրիդային պատերազմ, եւ այս համատեքստում կիբերանվտանգությունը շատ կարևոր է մեզ համար, հաշվի առնելով, որ դա թիրախներից մեկն է եւ ոլորտներից մեկն է, որտեղ նավում է պատերազմ։ Ինչ հիմնական մարտահրավերներ կարանտնացնեիք կիբերանվտանգության ոլորտում Հայաստանի համար։ Իրականում կիբերանվտանգության ոլորտում, ինչպես անվտանգության ոլորտում, ամենամեծ մարտահրավերն այն է, որ մենք մեր չափից շատ ավելի մեծ հակառակորդների հետ գործում ենք, այսինքն մեր դեմ, Հայաստանի դեմ գործում են գերտերություններ։ Օրինակ հայաստանյան շուկայում մենք տեսել ենք ռուսաստանյան սպառնալիք, իսրայելական սպառնալիք, մենք այստեղ տեսնում ենք այլ պետությունից իրանական, բոլոր քիչ շատ իրենց հարգող հակերային խմբավորներ, այսինքն ինչ որ դեպքում նրանք ուղղակիորեն են ներգրավված, ինչ որ դեպքում միջնորդավորված, օրինակ իսրայելական զինատեսակները կիբեր դաշտի գալիս են Ադրբեջանի միջոցով, այսինքն Ադրբեջանը գնում է կիբեր զենքեր, որտեղ ինքը չունի այդքան կարողություն կամ պոտենցիալ, բայց դա կիրառվում է Հայաստանում։ Իսկ ովքեր չգիտեն, Իսրայելը իսկապես ճնացիր փոքր չափին կիբերանվտանգության ոլորտում կերտերություն է։ Այնպես որ այս սպառնալիքները իհարկե կան, հասկանալի է, որ մենք խոսում ենք այն դեպքերի մասին, որոնք բացահայտվել են հիմնականում, հա, արևելյան, օրինակ, արևմտյան, հա, օրինակ, ամերիկյան անտիվիրուսների, անվտանգության ընկերությունների միջոցով, այսինքն քանի որ տարածաշրջանը ծայր աստիճան կարևոր է, ես չեմ բացառում կամ նույնիսկ համ վստահ եմ, որ այստեղ նաև այլ պետությունների կիբերզենքեր ու կիբերլրտեսական գործողություններ են կատարվում, այնպես որ ծայր աստիճան հետաքրքիր, ցավոք սրտի հետաքրքիր է սա, որտեղ 2021-22 թվականներին Հայաստանում կիրառված յուրահատուկ, հա, զրոյական օրվա խոցելությունների մասին խոսել են Apple ընկերությունը, Google ընկերությունը, Microsoft-ը, Meta ընկերությունը, այսինքն երբ նման կարգի հսկաներ են խոսում այն մասին, որ Հայաստանում ունիկալ տիպի խոցելություններ են գործարկվել, կարելի է հասկանալ, որ հայաստանյան կիբերտիրույթը թիրախավորվում է լրջագույն ձևի, եւ սրատեն պայքարել գործնականում անհնար է լինելու։ Ես չէի ուզենա, որ մարդիկ ասենք ձերքերը բաստոնն ասեն, դե ճար չկա, բայց պիտի հասկանանք, երբ օրինակ ձեր դեմ դուրս է գալիս ռուսաստանյան, ամերիկյան, չինական, չգիտեմ, իսրայելական կիբերզենք, դրա դեմ գրեթե որևէ ռեսուրս դուք չեք կարողանա համադրելի սարքել, այսինքն այստեղ իրականում պաշտպանություն ինչ-որ դեպքում պիտի լինի ավելի վարքագծային, այսինքն չպահել կարևոր տեղեկատվությունը խոցելի վայրերում, բաժանել, այսպես ասած, compartmentalize, բաժանել այն տեղերը, որտեղ դուք պահում եք կարևոր ինֆորմացիան եւ իրեն տարաբաժանել, ստեղծել այսպես կոչված ձվերը չդնել մեկ զամբյուղի մեջ, բոլոր ձվերը չդնել մեկ զամբյուղի մեջ, տնտեսական տերմինով օգտագործել, այո, հասկանալով, որ որևէ կերպ դու ի վերջո չես կարողանալու լիարժեք պաշտպանես, ինչքան էլ տաղանդավոր լինես, ինչքան էլ նվիրված լինես, ի վերջո դու վերջնական պաշտպանության չես կարողանալու հասնել, հետևաբար պետք է փորձել պաշտպանության այլ ընտրանկային, այս նաև վարքագծային միջոցներ գտնել։ Դա շատ նման այն վարքագծային պահվածքին, երբ որ մարդիկ այս կամ այն մեսենջերով զանգահարում են իրար եւ մտածում են, որ դա հնարավոր չէ լսել, կախնա լսել։ Այսօրվա աշխարհում ամեն ինչն էլ հնարավոր է կախնա լսել։ Այո, եւ եկեք հասկանանք, Հայաստանը չի արտադրում համակարգիչներ, Հայաստան չի արտադրում հեռախոսներ, Հայաստան չի արտադրում օպերացիոն համակարգեր, այսինքն մենք բոլոր այս նոր տեխնոլոգիական հարցերում մեր հույսը դնում ենք այլ երկրների ստեղծած օպերացիոն համակարգերի, սարքերի ծրագրակազմի վրա, եւ միամտություն կլինի կարծելը, որ ինչ որ 100%-անոց ապահովություն կա Հայաստանի համար, եթե օրինակ օգտագործում են ամերիկյան, ռուսական, չինական կամ այլ սարքավորում։ Տեսեք, դուք նշեցիք, որ կիբերզենքերի արտադրող երկրներն են Իսրայելը, Չինաստանը, Ամերիկան, իսկ օգտագործողները ովքեր են, Ադրբեջանը եւ հայաստանյան շուկայում մենք տեսնում ենք, որ բոլոր քիչ թե շատ կարևոր շահեր ունեցող խմբեր ներգրավվածություն են, մենք այստեղ տեսնում ենք, օրինակ Ադրբեջանը այստեղ բերում է իր դաշնակիցներին, հա,
թուրքական հակերների, ինչու գիտեմ, պակիստանյան հակերների, երբեմն վարձու հակերներ են մեր տարածքում դիտարկվում, ինչու գիտեմ։ Ես նույնիսկ չեմ ուզում անվանումներ տամ, որտեվ դրանք վարձու, հա, զինյալներ են, այսպես ասած, Ինդոնեզիայից սկսած, որտեղից ասես մենք տեսնում ենք։ Եվ էական էլ չի, այսինքն, եթե կա շա, կա այդ լրտեսական գործողությունը։ Նույն առնակ Ցիսկո Տալոսը գրել է, որ իսրայելական խմբավորումներ են այստեղ գործել։ Չգիտեմ, Google-ը կամ Microsoft-ը հիշատակել են, որ այստեղ գործել են օրինակի համար ռուսաստանյան հակերային խմբավորումներ։ Մենք ինքներս ինչ որ հետազոտություններ պարբերաբար կատարում եւ հրապարակում ենք, եւ օրինակ մեր թիմը անցած տարի Citizen Lab եւ Amnesty Tech-ի Access Now-ը մեր գործընկերն այդ համատեղ հետաքննություն էին հրապարակել կոնկրետ իսրայելական արտադրության, հա, NSO Group-ի, հա, Pegasus Cyber-զենքի մասին, բայց ակնհայտ էր կոնտեքստից ու ամեն ինչից, որ գոնե մեզ համար ակնհայտ է, որ դա ադրբեջանցիներն են կիրառել Հայաստանում պատերազմական, հետ պատերազմական շրջանում լրտեսական ինչ-որ գործողություններ իրականացնելու համար։ Հունիսի 14-ին այս տարի Ռուսաստանի ժողովրդական կիբերբանակը ստանձնեց մի շարք կիբերհարձակումների պատասխանատվությունը Հայաստանի պետական և վերապահ կայքերի վրա, այդ թվում Պաշտպանության նախարարության, Ազգային Անվտանգության ծառայության, ոստիկանության և վարչապետի գրասենյակի վրա և նախագահական, այսինքն որևէ բան կարծես թե բաց չի մնացել, ինչն է հետաքրքրական այս ամենում, թե մենք գիտենք, որ այդ հարձակումները առաջին անգամ չեն տեղի ունենում, այն որ առաջին անգամ ռուսները պատասխանատվություն վերցրեցին իրենց վրա, ինչով է դա պայմանավորված ըստ ձեզ։ Տեսեք, իրենք հրապարակեցին մանիֆեստ, այսինքն անում ենք այս հարցակումը, որովհետև, չգիտեմ, Հայաստանի իշխանությունների վարած քաղաքականության դեմ ենք, որտեղ նրանք հեռանում են Ռուսաստանից, մոտենում են դեպի արևմուտքին, ուշագրավ դրույթներ էլ կային այնտեղ, օրինակ գրում էին, որ իրենց այս մասին խնդրել են Կրասնոդարի հայերը, որը շատ հետաքրքիր էր, նշել էին օրինակ, որ, չգիտեմ, ինչ որ առումով աջակցության պես մի բան էին հայտնել Հայաստանում անդիմադիր շարժմանը, բայց կարևոր է հասկանալ, որ այս խմբավորումը ինքը հենց ռուսաստանյան անմիջական օրեն ուղագից ենթակայության չէ, դա հակերային ակտիվիստական թիմ է, ինքը այդպես է ներկայանում, որ անում է ինչ որ եւ անում է հիմնական հարցակումներ, օրինակ ուկրաինական, հա, թիրախների դեմ, կամ օրինակ ինչ որ երկիր օգնել է Ուկրաինային, չգիտեմ, դիցուկ Ֆրանսիան կամ Իտալիան, իրենց դեմ են ինչ որ գործողություններ իրականացնում, եւ դա անում են այսպես կոչված ընդունելի խուսանավման, հա, ճանապարհով, այսինքն եթե իշխոր մեկը Ռուսաստանի իշխանություններին մեղադրի ուղղակիորեն, կասեն մենք չենք իշխոր ակտիվիստներ են, բայց մյուս կողմից ակնհայտ է, որ իրենք շատ սերտորեն, ոնց որ աջակցում են ռուսաստանյան քաղաքական օրակարգին, քաղաքական գիծը սա այն ինչ որ դուք նկարագրում եք, ցիտել են ռուսաստանյան արտգործնախարարությունը, այսինքն բավական ապահով ձև, այսինքն եթե ուզենան կասեն, որ Ռուսաստանի պետությունը կապ չունի, բայց մյուս կողմից հասկանալի է, որ Ռուսաստանի պետության մեջ նման ազատությամբ տասնյակ հազարավոր մարդկանցից կապված խմբի գործունեությունը կարող է շատ արագ, այսպես ասած, փակվել, արգելափակվել, եթե իշխանությունները հավանություն չտային այդ գործողությանը։ Սա քաղաքական մեսիջ է։ Դա ակն այդ քաղաքական մեսիջը, հարցակումը տեխնիկական առումով մեծ պարտության հարցակում չէ, դա դդոս հարցակում է, ովքեր որ պատկերացնում են դդոս հարցակման մեխանիզմը, դա պատկերացրեք ավտոբուսը մոտենում է կանգար եւ փոխանակ նորմալ ուղևորները նստեն, ինչ որ խուլիգաններ գալիս լցվում են ավտոբուս եւ լեգիտիմ ուղևորները չեն կարողանում նստել, տեղ չի մնացել, այսինքն ծառայությունը սերվերը այլևս չի կարողանում սպասարկել իսկական ուղևորներին, որտեղ ինտեղ կես տրաֆիկ է լցվել։ Ինչքան է այդ ժամանակային առումով խնդիրը, ինչքան ժամանակ է եղել։ Բանն այն է, որ ես օբյեկտիվ տվյալներ չունեմ, որպեսզի կարող ենք, այսինքն ես ունեմ ֆիքսված, որ կոնկրետ այս ինչ պահին, օրինակ, հունիսի 14-ին, ժամը, չգիտեմ, 12:20, 1-2 րոպեով կայքը անհասանելի է դարձել դրսի համար։ Հա, այսինքն եթե ինչ-որ մեկը Միացյալ Նահանգներից կամ Նորվեգիայից ուզեր այցելել Հայաստանի նախագահի կայք, կայքը կլիներ անհասանելի։ Քանի որ Հայաստանում ավտո շատ հաճախ պետական կայքերը սովոր են այսպիսի հարցակումների եւ կան ավտոմատացված ինչ-որ տդոս պաշտպանության մեխանիզմներ, ենթադրում Հայաստանում նույնիսկ որևէ մեկը չի էլ տեսել խափանում կամ զգացել, գոնե ես չեմ տեսել, այսինքն որովհետեւ այդպիսի դեպքում ընդունված մոտեցումն այն է, որ այսպես կոչված հրեպատ, հա, firewall-ով սահման է գծվում եւ դրսի տրաֆիկը հստակ արգելափակվում է, ներսի համար սերվերը մնում է հասանելի։ Ամեն դեպքում
դա ավելի շատ մանիֆեստային, այսինքն հայտարում են, որ կհարցակվեն, հետո կայքը դրսի համար անհասանելի է դառնում եւ դրա համար ներկայացվում է ապացույց երրորդ կողմից, այսինքն կա սերվեր, որը ֆիքսում է, թե այս երկրներից Հայաստանի տվյալ կայքերը անհասան են, այսինքն ինչ որ առումով կարող են ասել, որ հաջողության հասել են։ Դա բարդ հարցակում չի, այսինքն ինչ որ բան չի կոտրվել, ուղղակի կայքը ծանրաբեռնվածության պատճառով դրսի համար անհասանելի է դարձել։ Իհարկե անվտանգությունը ենթադրում է, որ տվյալները միշտ հասանելի կլինեն, այսինքն կարելի ասել, որ այո, մեր պետական կայքերը պարտվել են, որովհետև չեն կարողացել լինել հասանելի ամբողջ ժամանակ, այսինքն նույնիսկ եթե այդ անհասանելիությունը տևել է 1 րոպե կամ կես ժամ, դա արդեն կարելի համարել պարտություն անվտանգության տեսանկյունից։ Տեսեք, պարոն Պապյան, ոչքանով ես հասկանում եմ ձեր խոսքերից, սա ավելի շատ նախազգուշական սիմվոլիկ հարցակում էր, որի հիմնական մոտիվացիան դա նախազգուշացնելն էր, իսկ այ իրական հարցակումը ինչ կարող է լինել, ինչ կարող են նրանք անել, իրական արդեն հարցակում եթե լինի։ Եկեք էլի արձանագրենք, որ ռուսաստանյան հակերային հարցակումները Հայաստանի տարածքում նորություն չեն։ Առաջին անգամ գոնե ես անձամբ շփվել եմ այդպիսի հարցակումների հետ 2015 թվականի էլեկտրիկ Երևանի ցույցերի հետ, երբ Հայաստանում, հիշում եք, Բաղրամյան փողոցն էին փակել մի շարք ակտիվիստներ էներգիայի թանկացման հետ կապված ռուսաստանյան ընկերության դեմ, այսպես ասած, եւ այդ ժամանակ մենք տեսանք ռուսաստանյան արդեն իսկապես պետական հովանավորություն վայելող խմբավորման, հա, Fancy Bear-ի հարցակում։ Հայաստանում կոտրվել էին մի շարք լրագրողների, ակտիվիստների, հա, օկտահաշիվներ, Gmail հասցեներ, Facebook-ներ եւ այլն, եւ ակնհայտ էր, որ ռուսաստանյան հատուկ ծառայությունները հակերային գրոհի միջոցով փորձում են տեղեկատվություն կորցնել։ Դրանից հետո մենք բազմաթիվ այլ հարցակումների մասին տեսել ենք կամ ուղղակի վկայություններ ենք տեսել ու փաստեր ենք հավաքել, եւ խոսքը վերաբերում է այսպես կոչված Fancy Bear, Cozy Bear, չգիտեմ, Turla, այս խմբավորումների մասին, որոնք գործում են ռուսաստանյան FSB, հա, Դաշնային, հա, անվտանգության ծառայության կամ պաշտպանության նախարարության անվտանգության ծառայությունների կազմում, նույնիսկ մրցակցում են իրար հետ, եւ դրանք հավաքել են Հայաստանի մասին տարբեր մակարդակի լրտեսական տեղեկատվություն, խոսակցություններ կան կամ փաստեր կան, նույնիսկ ինչ-որ բանակի, հա, բարձրաստիճան զինվորականության մոտ ինչ-որ կոտրելու փաստեր դեպքերի մասին։ Այսինքն իրականում լուրջ հարցակումը չի լինում մանիֆեստով, հա, լուրջ հարցակումը չի լինում ցուցադրական, այսպես դրա համար ասում, ինչ-որ նախազգուշացնող քրակոց է հիշեցնում, լուրջ հարցակումը լինում է տակից, եւ վստահեցնում ձեզ, որ ռուսաստանյան հակերային խմբավորումները ամենայն հավանականությամբ շատ լուրջ ներթափանցում ունեն տարբեր տեղեր արդեն իսկ, եւ հավաքում են տեղեկատվություն, որովհետև այդպես են գործում ճիշտ, հա, այսպես կոչված հակերային հարցակողական եւ լրտեսական գործողությունները։ Եվ լրջագույն հարցակում կարող լինել, եթե լինի դա հարված ենթակառուցվածքներին, հա, հիմնավանդ, որ գնալով էլ թվայնացնում են տարբեր տիպի ենթակառուցվածքներ, սկսած, չեմ, սկադա համակարգեր կան, հա, նույն ատոմակայանում, էլեկտրական ցանցերում եւ այլն, պաշխիր ցանցերում, այդպիսի ավտոմատացված համակարգերի դեմ հարցակումները կարող են ամբողջությամբ պարալիզացնել երկիրը, եւ մենք նման հարցակումներ տեսել ենք Էստոնիայում, Ուկրաինայում, երբ նույն ռուսաստանյան հակերային խմբերը ուզեցել են իսկապես շոշափելի վնաս հասցնել։ Ռուսական Ռոստելեկոմը, եթե չեմ սխալվում, Ովիո է կոչվում հիմա, ինչ որ նոր դատա կենտրոն է ստեղծել, բավականին մեծ տվյալների բազա, այսպիսի քայլերը ոսկանով են նպաստում մեր կիբերանվտանգության բարձրացմանը։ Դրանք տարբեր գործընթացներ։ Իրականում ես դա կբաժանեի, եւ անմիջական խնդիրն այն է, որ նաեւ Հայաստանում ինտերնետ տրաֆիկի զգալի ծավալ մտնում է Ռուսաստանից, հետ է գնում, եւ դա նորմալ բիզնես կենսագործունեության մասն է։ Ավելին, ես նույնիսկ պատրաստ եմ պնդել, որ այն պատճառով, որ Ռուսաստանը ինչ-որ պատժամիջոցների տակ է եւ ստիպված է հույս տնել ինքիչ երկրների վրա, որոնց հետ տնտեսական կապեր ունի, Հայաստան, Ղազախստան եւ այլն, իրականում տնտեսական ոլորտում ես չեմ ակնկալում ինչ-որ լուրջ սպառնալիք, որտեղ հենց Ռուսաստանի տնտեսության շահերից է բխում, որպեսզի հայաստանյան գործընկերների հետ անխափան կապ լինի, այս շրջանառությունը լինի, որտեղ ինչ որ ապրանքատեսակներ Ռուսաստան կարող են հասնել միայն Հայաստանի տարածքով։
ընդհակառակը Ռուսաստանը շարունակում է եւ Հայաստանը նույնպես շարունակում է խորացնել տնտեսական համագործակցությունը, արձանագրում է տնտեսական աճ, դա ուղղակիորեն չի փոխկապակցի։ Այսին հնարավոր է նույն Ռոստելեկոմից օգտվել եւ դրանով որևէ շոշափելի վտանգի չենթարկվել, եթե իմ ասած ճիշտ վարկագից եք դրսեւորում եւ եթե խելամիտ գնահատվում է ռիսկերը։ Եվ միևնույն ժամանակ դուք կարող եք ձեր ամբողջ կապը ապահովել, չգիտեմ, Starlink-ներով, Արբանյակային եւ Ամերիկյան ընկերության միջոցով եւ շատ ավելի խոցելի լինել, եթե չեք իրականացնում անհրաժեշտ ռիսկերի գնահատում եւ դրանից փոխող պաշտպանական քայլերը։ Իսկ խնդրի լուծումը, որքանով ես հասկանում եմ, դա ձևերը տարբեր զամբյուղներում մասնակի գոյություն։ Այո, ես կարծում եմ, որ իրականում եւ պետությունը սկսել է վերջերս քայլեր գործադրել ինչ որ պաշտպանական բաներ ուժեղացնելու ուղղությամբ, այսինքն Հայաստանում փորձ արվում ստեղծել այսպես կոչված Հայաստանի անվտանգության գործակալություն, հա, բացվել է AMSERT-ը, նույն ԱԱՑՆ-ը ունի իր էլի CERT-ը, դա համակարգչային արագարձագանքման թիմ է, իր համակարգչային արագարձագանքման միջադեպերի արագարձագանքման ինչ որ համակարգն ունի, որտեղ կան այս որոշակի գործիքակազմ, կա CERT-ը, որը ավելի քաղաքասարակ, նույն այսպես ասած ավելի ինտերնետային, այ ենթակառուցվածքային է, եւ նույն ին ներկայացված կառույցը Cyber Hub-ը, որը ավելի շատ աշխատում է մեդիայի եւ քաղաքասարակության հետ։ Այս CERT-երը որոշակի բաց լրացնում են, ամեն դեպքում պետությունը պիտի համարի Cyber տարածքը նույնպես ռազմական գործողությունների տաշ, դա այստեղ պիտի զգալիորեն նույնիսկ աճեցնի ներդրումները պաշտպանական եւ փորձի այդ տարածքը նույնպես պաշտպանել այնպես, ինչպես սահմանները։ Չնայած էլի սահմանների հետ կապված շուշակի տեսնում ենք, որ պաշտպանության բացեր կան ֆիզիկական սահմաններում, նույնպես բացեր կան կիբեր անվտանգության տիրույթում։ Իրական գործը շատ է եւ պետք է զբաղվել տարբեր հարցերով, սկսած բոլոր ոլորտներում կրթության բարձրացում մարդկանց, պետական մարմիններում հատկապես իմ ասած եւ վարկագծային միջոցների ներդրում եւ բավական առաջադեմ նոր գործիքակազմի ներդրում, այսպես կոչված EDR, հա, Endpoint Detection Responses, ամեն մի սարքի պաշտպանական համակարգերը, որոնք թույլ կտան տեսնել ինչ է կատարվում, նույն աշխատակիցների համար պետությունը պիտի պլանա տրամադրի պաշտպանված եւ լիցենզավորված թարմացված ծրագրային ապահովում եւ համակարգեր, եւ էլի ինչպես հենց սկզբում էի ասում, խնդիրն այն է, որ մեր ուժերը համարժեք չեն, մեր առաջ բարձրացած մարտարավերն են, ելնելով նրանից, որ մենք փոքր երկիր ենք, ունենք փոքր բյուջե, իսկ կիբեր տիրույթում անվերս սպառնալիքների դաշտ կա։ Apple-ի նման ընկերությունը, որ աշխարհի ամենաարժեքավոր կորպորացիաներից մեկն է, չի կարողանում 100% անոս պաշտպանություն ապահովել իր iPhone հեռախոսների համար։ Դժվարանում եմ հասկանալ, ոնց կարող է Հայաստանը, որ Հայաստանի պետական բյուջեն Apple-ի բյուջեից մի քանի անգամ պակաս է, տասնյակ, եթե ոչ ավել, եւ բնականա չի կարողանա այլ ավելի պաշտպանել։ Բայց կա նաեւ մեկ այլ խնդիր, պարոն Պապյան, երբ որ մենք կարծես թե պետական մակարդակով ստեղծում ենք նոր խնդիրներ, որոնք գումարվում են եղած խնդիրներին, այս համատեքստում կուզեի նշել ներքին գործերի նախարարության նոր նախաձեռնությունը, որի շրջանակներում պահանջում են խոշոր տնտեսվարող սուբյեկտներից եւ ընկերություններից արտաքին հսկողության տեսախցիկներ տեղադրել եւ դրանք կապել ներքին գործերի նախարարության ենթակայության տակ գտնվող ՊՈԱԿ-ի հետ։ Ես տեսա քննադատությունը ձեր էջում, դուք քննադատում եք այս գործընթացը եւ նշում եք հետեւյալը, որքանով է ողջամիտ այս պաշտպանելու գործը վստահել այն կառույցներին, որոնք արդեն քանիցս ձախողել են այս գործը։ Օրինակներ կբերեք, երբ եւ ինչպես են ձախողել։ Տեսեք, 2020 թվականին 44 օրյա պատերազմի օրերին ադրբեջանցի հակերները հրապարակեցին հայաստանյան փողոցային ցանցի Parking City Service-ի կամերաների ցուցակը, դրանց մուտքանալով։ Այսինքն կոտրել էին։ Այո, կոտրել էին, մուտքը էին արել, սքրինշոթեր էին հրապարակել, եւ ինչ որ մեկը եթե ցանկանար, կարող էր ինքն էլ փորձել այդ տրամադրված մուտքային տվյալներով մտնել եւ տեսնել, որ իսկապես հայաստանյան տեսախցիկները հասանելի են դրսի ուժերի համար։ Ինչու՞ն էր խնդիրը։ Բանն այն է, որ երբ դա կենտրոնացված մի համակարգ էր, եւ այդ համակարգը շատ գրավիչ է հակերների համար, այսինքն երբ դու գործ ունես տասնյակ հազարավոր առանձին վերցված տեսախցիկների հետ, դրանից ամեն մեկի վրա ռեսուրս ժամանակ ծախսելը, որ հետո նայես ինչ-որ մի վարսավ ու իրանոցի մուտքի կամերային, առանձնապես գրավիչ չէ հակերի համար, հա,
բայց եթե դու ունես մի շատ կենտրոնացված համակարգ, որի վրա այո, ռեսուրս ու ժամանակ կծախսես, կկոտրես, բայց դրանից հետո դու կարծես դրախտի բանալիները քեզ կհանձնեն, դա բնական է, որ ծայր աստիճան գրավիչ մի բան է։ Եվ այստեղ իմ հիմնական մտահոգությունն այն է, որ ստեղծվում է մի հատ ծայր աստիճան գրավիչ մի բան, այսինքն մի կենտրոնացված ցանց, որի ներսում բոլոր տեսախցիկները կապակցված են, դրանք կապված են նաև և պետական հիմնարկներ, և մասնավոր հիմնարկներ, և եթե պետական հիմնարկություններում, հա, գոնե կա պետական կնումների գործընթաց, որոշակի ստանդարտներ են պահվում, մասնավոր սեկտորին բավական բարդ է հասկանալ, թե ոնց է դուք ապահովելու, որպեսզի իրենք, չեմ, վերջին մոդելի կամերա դնեն, հա, ցանցը պաշտպանված թարմացվող ռաուտերներ իրատնեն, որտեվ բիզնեսի իր ամենօրյա ֆունկցիոնալից չի փոխում այդ ամենը, իրեն պետ չի, որ ամնավերջին մոդելի կամերան դնի կամ ինչ-որ sysadmin աշխատանքին տունի, որ ամեն օր կստուգի արդյոք այդ կամերան պաշտպանված է, թե չէ։ Հետևաբար ինչպես է դա արվելու, հա, լինելու ինչ-որ չինական տեսախցիկներ, լինելու ինչ-որ, չգիտեմ, Բանգլադեշում արտադրված տեսախցիկներ, չեն լինելու Հայաստանում արտադրված տեսախցիկներ, որոնք մենք 100% ով վստահ ենք դրա մեջ ինչ կա, հա, եւ դրանից մեկը կոտրելուց հետո հակերը կարող է հայտնվել այն ցանցում, որտեղ համանման բազմաթիվ այլ բաներ կան։ Այսինքն, նոր ռիսկերը այն է, որ այո, դա քանի որ անհամարժեք ցանց է, քանի որ մենք չենք տիրապետում դրա մատակարարման ցանցին, այդ ցանցի մեջ լինելու են տարբեր ռաուտերներ, հա, մի մասը TP-Link, մի մասը D-Link, չինական, ամերիկյան, չգիտեմ ինչ տարբեր արտադրության, գերմանական, ամեն մեկը ներմուծում է ցանց իր ռիսկերը։ Եվ դրանից մեկը կոտրելուց հետո անձագործները կարող են, հակերները կարող են արդեն հայտնվել ցանցում, սկսել շոշափել ցանցը ներսից։ Բնականաբար կարելի է չեզոքացնել, քչացնել ռիսկերը, բայց այս պահին ես չեմ հասկանում ինչումն է դրա շտապողականությունը, որտեղ մանավանդ եթե նայում ենք օրինագծի հիմնավորվածությունը, ընդամենը խոսքը վերաբերում է նրա մասին, որ ոստիկանությունը մի քիչ ավելի հարմար աշխատի, որտեղ այսօր ոստիկանությունը այնպես չի, որ խնդիր ունի որևէ բիզնեսի մոտենալ ու պահանջել, որպեսզի տեսախցիկներից տվյալները տան։ Ամբողջ մի անգամից իրենց մոտից այդ տվյալը վերցնեն, չգնան։ Ուղղակի, հա, ոչ մի տեղ չգնան, որևէ մի բանի չդիմեն, որը նույնպես լուրջ խնդիրներ է ստեղծում մարդու իրավունքների ոլորտում, որտեղ երբ գնում են, երբ դա արձանագրվում է, պաշտոնական նամակ է գրվում, նաև որոշակի թղթային հետք է մնում։ Իսկ այստեղ որևէ մեկին այլևս հաշվետվության հարցը չի լինի։ Օրինակ Էմիրատներում, հա, Աբու Դաբիում, Դուբայում, ես գիտեմ, որ այնտեղ այդ ցանցը աշխատում, ինչպես ինչ մոտեցում, այնտեղ կենտրոնացված չէ։ Այնտեղ կենտրոնացված է, Չինաստանում ու Սինգապուրում էլ է կենտրոնացված։ Տեսեք, հարցը այդքան էլ աշխատել է չի։ Բնականաբար մեր մոդելի միջայլով ո՞նց են պաշտպանվում։ Նայեք, այդ եմ ուզում նկա բացատրել։ Մենք նախ գործ ունենք մի միջավայրի հետ Հայաստանում, երբ որ մեր դեմ կոնկրետ գերտերություններ են աշխատում։ Օրինակ, ես չգիտեմ, ու չեմ ուզում խորանալ Էմիրատների, հա, հակառակորդների մեջ, բայց այսինքն մեր մարտահրավերները եւ վտանգները այլ են, այլ մակարդակի։ Մեր մարտահրավերները այլ են եւ ընդ որում, եթե Էմիրատները հարստագույն պետություն է, կարող իրեն թույլ տալ, չգիտեմ, լուրջ ռեսուրսներ ներդնել դրա մեջ, Հայաստանում ես չգիտեմ դա ոնց արվի։ Օրինակ, Չինաստանում ամբողջ պետության միջոցներով ստեղծված կենտրոնացված ցանց է։ Այսինքն ձեր մոտեցումը հետեւյալն է, պետք չէ ստեղծել նոր հավելյալ ռիսկեր։ Այո, մանավանդ որ դա չի լուծում այն խնդիրները, որոնք մատնանշվում են, եւ ներմուծումը հավելյալ խնդիրներ, այսինքն ուղղակի սա մարդիկ իմանալու են, որ ոստիկանությունը իրենց ամեն պահ հետևում է եւ դրանից իսկ լինելու են ավելի կաշկանված։ Իսկ սա կարող է մտահոգիչ լինել նաեւ այն մարդկանց համար, ովքեր փորձում են ժողովրդավարական հանրության մեջ իրենց կամքը արտահայտել։ Դա թվում նաեւ հակառակ էֆեկտի կարող է բերել։ Դա կարող է բերել լուրջ ժողովրդավարության ոլորտում հակառակ էֆեկտի։ Օրինակ, ինչ որ կուսակցություն ուզում է ցույց անել, ասել, որ ինչու ավելի արագ չեն գնում դեպի Եվրոպա, եւ իրենք կարող են իմանալ, որ գիտեք ինչ կա, ասենք իշխանությունները քո ամեն քայլը տեսնում են, գիտեն ու մետ էս հանդիպում, ու մետ էս խոսում, սա մտահոգիչ է։ Եվ կամ հակառակը, գուցե ինչ որ քաղաքական ուժ կա, որը ուզում է, որպեսզի ավելի սերտորեն համագործակցությունը Ռուսաստանի հետ ինտեգրել, եւ մենք այնպիսի համանadrուն, այնպիսի հասարակություն ենք, որը հայտարարում է, որ մարդիկ իրավունք ունեն տարբեր կարծիքներ ունենալ, դա հնչեցնել եւ ազատ ընտրությունների միջոցով ձևավորվի այն ժողովրդի կարծիքը, որը կլինի առավել ընդունելի։ Հիմա այս տեսախցիկների արկայությունը նման կենտրոնացված համակարգի արկայությունը իմ կարծիքով
խոչընդոտելու է այդ process-ին, մարդիկ զգալու են, որ իրենց հետևում են, մարդիկ կաշկանդված են լինելու, եւ դա կդիտարկվի նաեւ իմ կարծիքով մեր այլ գործընկերների կողմից լուրջ հարված ժողովրդավարությանը։ Ինչ միայն մնում է, պարոն Պապյան, շնորհակալություն հայտնել ձեզ ձեր փաստարկված կարծիքի համար։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն հրավերի համար։ Մեր հյուրներ՝ կիբերանվտանգության փորձագետ Արտուր Պապյանը, ես այսքանով ավարտում եմ այսօրվա աշխատանքի առաջին եթերում, կհանդիպենք։